հարևցեզ, արեմտյան Հայաստանի պետական հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարգումն է այսօր եթերով, աղրեի քյուղացիները գծանգանան, որ իրենց քյուղերը ուսումնասիրվին, Ստեփանագերդի մեջ մեկնարկած են նոր փնագելի թաղամասի գարուցման շինաշխատանքները, աբաշերչապակման հարցով երակոմ աշխատանքային խումբի աշխատանքները չեն շարունակվիր, թուրքական DNA-ի նախագիծը մեղադրել է թուրք ժողովրդին հրեշացնելու մեջ, Սի Ցինպինը հայտարարած է, որ Չինաստանը կօգնի Սուրիային, Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը, Մալաբադիի շքեղ գամուրջը, Քիևի մեջ մեկնարկել են Ալեքսանդր Սպենդիարյանի 150-ամյակին նվիրված միջոցառումները, այսօր երեխաներու միջազգային պաշտպանության օրն է. Արևմտյան Հայաստանի աղրենա Անկիշերչ կետրոնին գից յուքարը աղաթևե քյուղի բնակիչները կխնդրեն, որպեսի ուսումնասիրվին քյուղի փլուրի վրա գտնվող կառույցները։ Անոնց կարծիքով այդ կառույցները պատմական են, իսկ դեղի վերաբերյալ որևէ դեղեցություն չկա։ Անոնց մտնելով իրենց քյուղի համանուն փլուրի մեջ ստորգետնյա քաղաք կա, իսկ շրջակա կառույցները պատմական են։ Փլուրի կակատին կգտնվին տարբեր կառույցներ ու մնացորդներ եւ երկուք են 2.5 մետր բարձրության ժայռերու մեջ փորագրված 5 խաչ, յուրաքանչյուրը մոտ 30-50 սանտիմետր բարձրության։ Գենթաթրվի, որ փլուրի վրա եղած է անտիկ տաճար կամ եկեղեցի։ Քյուղի բնակիչները գոբատմեն, որ իրենց ավակները հաջող կխոսին փլուրի շինություններու մասին, իսկ իրենք մանուկհասակին դեսեր են փլուրեն թե բիքետնի դագիչնող աստիճաններ։ Ահա եւս մեգաբացույց, որ Արևմտյան Հայաստանի մեջ բնակվել են փնիկ հայերը։ Ամեն ինչ կհաստատ է, որ այստեղը գտնված է քրիստոնեական պաշտամունքի վայր, արժե նշել, երբ կներեն քաղաքակետները կխոսին պատմության վկաները։ Ստեփանագերդի Դիքրան Մեծի փողոցի հարագից տարածքին մեջ մեկնարկել են 3 բազմապնակարան շենքերով նախատեսված նոր թաղամասի շինաշխատանքները։ Այս մասին Արցախ պրեսին տեղեկացուցին Արցախի հանրապետության քաղաքաշինության նախարարութենեն։ Գառուցվող նոր թաղամասի 3 շենքերեն 2 կգլան 12, իսկ 1-ը 9 հարկանի։ Գառուցվող թաղամասի շենքերու մեջ ընդհանուր առմամբ նախատեսված են 2 սենյականոց 47 բնակարան, 3 սենյականոց 138 և 4 սենյականոց 33 բնակարաններ։ Ընդհանուր բնակելի մակերեսը կգազմե 1807.2 քառակուսի մետր։ Մասնաշենքերու մեջ նախատեսված են նաև հասարակական նշանակության տարածքներ, կգառուցվին միջհարաբարական ճանապարհ, ավտոգայանադեղի, գանաչապատ կոդիներ, կպարեգարկվի մերձակատարածքը, հայտնաձեն նախարարութենեն։ Ներգաթրությամբ ավարտած են նոր թաղամասի գառուցման հողային աշխատանքները, շուտով կմեկնարկեն հիմքային շին աշխատանքները։ Նոր թաղամասը կգառուցվի Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Բազմապնակարան շենքերը նախատեսված է շահագործման հանձնել 2023 թվականին։ Դարաձաշրջանի բոլոր տնտեսական և փոխադրամիջոցներու գաբերը աբաշխարչապակելու նպատակով Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետներու նախագահությամբ ստեղծված աշխատանքային խումբի աշխատանքները չեն շարունակվիր, մասնավորապես սահմանային վերջին միջաթեբերեն ի վեր։ Արմեն Պրեսի արդինի պատասխան այս մասին ասավ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետի պաշտոնագետ Մհերի Գրիգորյանը, որը հայկական կողմը կողմեկավորած է աշխատանքային խումբը։ Այսօրվա թերությամբ աշխատանքները չեն շարունակվիր։ Բազմից անգամ հայտարարած են, որ այդ աշխատանքները արդյունավետ կլան այն բարակային, եթե ֆոնի և ընդհանուր իրավիճակը լան առնվազն գայուն։ Այս իրավիճակին և սահմանին այս իրադրություններու բարակային ես չեմ կարծեր, որ հնարավոր է կոնստրուկտիվ աշխատանք այդ հարթակին։ Վերջին շրջանին կոնտակտները ընդհատվել են այդ հարթակի մասով, ասավ Գրիգորյանը։ Ինտերնետային նախագիծը, որը գոչված է օգնելու թուրքերուն ավելին իմանալ իրենց դոհմապանության մասին, գոչուղած է boycottel ancestry.com ընկերությանը թուրք ժողովրդին հրեշացնելու համար գրած է ահվալը։ Թուրքական DNT նախագիծը Twitter-ի մեջ արշավը սկսած է գոչուղելով boycottel ancestry.com-ին աշխարհի խոշորակույն կոմերցիոն դոհմապանական ընկերությանը։ Անգեյետք եւ կայքի արդյունքները ցույց տված են, թե ինչպես են Անադոլիայի ոչ թուրքական համայնքները ժամանակի ընթացքին ցուլված են այժմյան թուրքերուն։ Ancestry DNA-ի առաջնահերթ ուշադրություն դարձնե թուրք ժողովրդի հրեշացման և Թուրքիայի մեջ անոր ներկայության այլ ոչ թե համապատասխան բնակչության գենետիկ կազմի վերաբերյալ դեղեկատվության դրամատրմանը, գրած են գոչի հեղինակները։ Մասնավորապես անոնք վրդովված են, որ գայքի մեջ կխոսվի Օսմանյան գայսրության ժամանակաշրջանին հայերու, բոնդացի հույներու և բուլղարներու ներառյալ 19-րդ և 20-րդ դարերուն այդ ժողովուրդներու նկատմամբ գրոնական և էթնիկ հիմքով խդրականության փաստերու մասին։ Մասնավորապես հայերութեամբ կատարված ցեղասպանությունը Թուրքիան գտրականապես կթիմադրե որոշակի պատմական իրադարձություններու ցանկացած ճանաչման, ինչպիսին է հայերութեամբ կատարված ցեղասպանություն և քրեականացուցած է անոր ճանաչումը։ Թուրքիայի իշխանությունները լոբիստական արշավներ գիրականացնեն ընդդեմ այլ երկիրներու, այդ թիվին Ամերիկա Միացյալ Նահանգներուն, որոնք պաշտոնապես ճանաչերեն հայերութեամբ կատարված ցեղասպանությունը։ Սակայն 2021 թվականի ապրիլի 24-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենը պաշտոնապես ճանաչեց հայերութեամբ կատարված ցեղասպանությունը։
Թուրք լրագրող Ուզայ Բուլուտը իր Twitter-ի էջին գրած է, որ Թուրքիայի Բաքմութիան Փռնի և Մոլերան թրվակները ընդունելու թիմադրությունը ժամանակի ընթացքին միայն ավելի մեծ դարաբանքներ բերած է ոչ թուրք փոքրամասնություններում։ Ինչու թուրք ազգայնականները այդքան գվախնան ճշմարտության են, որովհետև եթե անոնք փախվի, իրենց հնարածուդը հիմնովին գոչընչանա գրած է ան, պատասխանելով թուրքական DNA-ի նախագիծի հաղորդակցություններուն։ Չինաստանը ուժերու ներածին չափով օգնություն կդրամատրե Սուրիային դնդեսությունը վերագենտանացնելու բնակչության կյանքը բարելավելու, ինչպես նաև կորոնավիրուսային նոր տեսակի համավարակի թեմ պայքարին։ Այս մասին հայտարարած է Չինաստանի նախագահ Սի Ցինպինը Սուրիայի նախագահ Բաշար ալ-Ասադի նախագահական ընտրություններուն անոր հաղթանակի գաբակցությամբ ուղղված շնորհավորական հերակիրին հայտնած է դասը։ Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող պատմական Մալաբադի կամուրջը, որը կառուցված է պատման քեդի վրա, իր եզակի քերածկությունն ու շեղեղությունը կբահբանե 12-րդ դարեն։ 1147 թվականին կառուցված Մալաբադի կամուրջը կգտնվի Բաթման և Սիլվանի սահմանին, և այժմ կշարունակի հմայել և զարմացնել իր հոյակապ դեսքով։ 7 մետր լայնություն և 150 մետր երկարություն ունեցող այս կամուրջը դեղ կգրավի աշխարհի ամենակարևոր կառույցներու շարքին՝ շնորհիվ գամարի լայնության։ Այդ է պատճառը, որ կամուրջի վրա կգտնվին իջևանադուներ, որոնք նախատեսված եղել են այստեղով հաջախ ճամփորդող քարավանադերերու համար։ Կամուրջ 2016 թվականին ներառվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցուցակին։ Թեև համաճարակային սահմանափակումներու պատճառով կամուրջը այս օրերուն չի կարող հյուրընկալել շատ հյուրերու, այնուհանդերձ այն բացի անցորդներու համար, ովքեր կփնակվին իր շրջակայքին, անոնց մեջ մեկն էլ գողքին գտնվող Մալաբադի քյուն է։ Ինչպես ժամանակին քրած է հայտնի բանաստեղծներեն մեկը, Մալաբադի կամուրջի դակ կդեղավորվի նույնիսկ Սուրբ Սոֆիայի դաճարի քմփետը։ Անդրադառնալով այս խոսքերուն, կարող ենք ասել, որ կամուրջի դակ կարող են դեղավորվել պատմությունը, աշխարհակրությունն ու հիշողությունները։ Հարկելի հայրենագիտներ, եթե կցանկանաք տեսնել ծեր պատմական հայրենիքի արևմտյան Հայաստանի մեջ գտնվող այս քերեցի կառույցը, հիմա իսկական ժամանակն է այցելելու։ Կիևի մեջ մեկնարկել են Ալեքսանդր Սպենդիարյանի 150-ամյակին նվիրված միջոցառումները, գահայտնե analytica.ua.net-ը։ Թեմատիկ միջոցառումներ կնախատեսվին նաև երկրի այլ մարզերուն մեջ։ Կիևի Սիվիչատո խոշորակույն քրատարաններեն մեկի մեջ միջոցառումը նվիրված եղել է հայկական մշակույթի ժառանգությանն ընդհանրապես և Ալեքսանդր Սպենդիարյանի 150-ամյակին մասնավորապես։ Հրճակավոր հայ կոմպոզիտորները Սպենդիարյանի և Գոմիդասի երաժշտության հետ միասին, որը հնչեր է հիշատակի միջոցառման ընթացքին, հյուրերի և քրատարանի ղեկավարությունը միտքեր փոխանակել են և ելույթ ունեցել են հայ-ուկրաինական մշակութային գաբերու և ժառանգության, ինչպես նաև վերջերս վերանորոգված քրատարանին մեջ հայկական հադուկ անգույնի բացման վերաբերյալ։ Հունիսի 1-ին կնշվի երեխաներու պաշտպանության միջազգային օրը, այսօրը հաստատել է 1949 թվականի Փարիզի մեջ կանանց միջազգային դեմոկրատական ֆեդերացիան։ Դոն առաջին անգամ նշված է 1950 թվականին։ Հայաստանի երեխաներու իրավունքներու մասին կոնվենցիան վավերացուցած է 1990 թվականին։ 1996 թվականին ընդունվել է երեխայի իրավունքներու մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Դոնը գնշվի Հանրապետության բոլոր մարզերուն մեջ, ամենտեղ սովորաբար կգազմագերպվին միջոցառումներ։ Այսօր նաև նշված է ևս մեկ դոն ծնողներու համաշխարհային օրը, որը հրճակվել է Մագի գլխավոր ասամբլեայի 66-րդ նստաշրջանի ընթացքին 2012 թվականի սեպտեմբերին։ Սկսած 2013 թվականին նշված է ամեն տարի ամռան առաջին օրը աշխարհի բոլոր ծնողներու պատվին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք արև համույթ բինգոլ ստեղծագործությունը։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչյան։ Մնացեք խաղաղությամբ։